Աղջիկներ ողջույն, այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ հերթական գնումներով, այս անգամ հագուստ եմ պատվիրել, ուրեմն այս բլուզն եմ պատվիրել, ինքը շատ-շատ նուրբ է, իր մատերիալը երեխեք էսպիսի գործված է, ինձ դուր է եկել իր գույնը, նաև ավելի շատ ամառային, հա, գարնանային, ջինսերի հետ հագնելու համար, լուրը շատ-շատ եկավ, հիմա իր մասին արտիկուլը կասեմ, արտիկուլն է 53-33-79-44 չափսն եմ պատվիրել, այսպիսի տեսք ունի, ու թարմեցնող, հետաքրքիր գույն ունի, չգիտեմ գույն ինձ ասում է թե ոչ, կուզեմ դուք կարծիքով կիսվեք, նաև այսօր մի քանի բլուզ պատվիրել եմ, որոնցով հիմա կկիսեմ, սա առաջինն էր, հիմա ցույց կտամ նաև հաջորդը, ուրեմն մյուսը սա է, ես այս բլուզի վրա սիրահարվել եմ, կարելի ասել, պարզապես անընդհատ հետաձգում է, գիտե բացվածքը ինչպիսին կլինի, մի քիչ կասկածում եք, ավա շատ լինի բացվածքը, բայց պատկերացրեք, շատ նորմալ է, այդքան էլ բաց չի, ինձ շատ-շատ դուր եկել, երեխեք մեջքը նույնպես մի փոքր բաց է, բուրմացիկը վիշարքից է, շատ սիրուն, էլեգանտ, իհարկե ջինսի հետ չգիտեմ որքանով է համադրվում, այդքան էլ չէ, իրան կարելի է կլասիկ ավելի շատ է, սև շալվարի հետ սիրուն կլինի, կփորձենք տարբերակներ, իր արտիկուլը կարող եմ ասել 53-32-51, բուրմացիկը վիշարքից է, 44 չափը և բեժվի գույնը, գնահատեք, ինձ դուր է եկել, ես հավանել եմ շատ, խորհուրդ եմ տալիս, իդեպ ասեմ, ինքը բավականին թանկ է գալիս, բայց հիմա սպառավաճառք է, կարող եք շտապել ու հասցնել պատվիրել։ Ընկերներ, ուրեմն մյուս գնումը այս մայկան է, ես շատ հավանեցի իրան նույնպես, ուրիշ նպատակով էի գնել ու մտածելով տանը ուղղակի կարելի է հագնել, բայց քանի որ որակին շատ դուր եկավ, իրեն կարելի է հագնել նաև դուրս գալուց ամռանը, կարելի է կոստյումների տակից հագնել, շատ սիրուն կլինի կոստյումների հետ, շատ բաց չի, մի խոսքով երեխեք շատ-շատ էլի հաջողված գնում կարող եմ ասել, բոլորը կթողնեմ, երեքն էլ, երեք տեսակ այս պահին ցույց տվեցի, կխնդրեմ, որ դուք ասեք, որ տարբերակը ձեզ ավելի շատ դուր եկավ այս երեքից, այստեղ նույնպես չափսը մայկաների մոտ գալիս է էսով, սա էս չափսն է, կարծեմ էլի 44-ն է, եթե չեմ սխալվում, ինքը բամբակից է, 95% բամբակ, 5% էլաստան, մի խոսքով սա նույնպես իմ համար հաջողված գնում է, ես շատ հավանեցի, երեխեք նույնպես ինքը սպառավաճառքից էր, խորհուրդ եմ տալիս, չեք փոշմանի, ունեմ նաև մի գնում, սա երեկոյան ամուսինս տուն կգա և միասին կորոշենք, պահում ենք թե չէ, սա ամուսնուս համար եմ պատվիրել, տղամարդու գործած բլուզ է, միակ բանը, որ վախենում եմ չհավանի, սուր վիզ է, այսպես վիզը սուր է, չգիտեմ երևում է, հա, երևաց կամերայից, ինքը կլոր վիզ է սիրում, բայց իր չափսը սա կար, և ես պատվիրեցի, մի գուցե հագնի ու հավանի ու պահենք իրեն, տեսնեմ կգա, կորոշենք ինչ կանենք, այսպես գնումները, իսկ աղջիկներ ձեզ կխնդրեմ, կվիարկեք երեք բլուզներից որը հավանեցիք, առայժմ հաճելի գնումներ բոլորին։